Կաթի վերամշակմամբ զբաղվող ձեռնարկությունների գործնեության վրա եւս Արցախի շրջափակումը խիստ բացասաբար է անդրադարձել։ Վարելիքի սակավության պատճառով հնարավոր չէր կերակուտակում իրականացնել։ Կաթի արտադրությունը կտրուկ նվազեց։ Լիակատար շրջափակումից 2 ամիս անց հանրապետությունում խնդիր է կատնամթեր գտնելը։ Վարելիքի դեֆիցիտի պատճառով հնարավոր չէր իրականացնել բավարար կերակուտակում, որի արդյունքում ունենք կատնատվության նվազում շուրջ 40-50%։ Ներառյալ տոհմային կենդանիների, այսինքն խոշոր եղջերավոր կենդանիների մասին է խոսքը։ Կատնամթերքի արտադրության ծավալների նվազման վրա ազդեցություն ունեցել ինչպես կաթի փոշու, այնպես էլ արտադրական գործընթացում անհրաժեշտ այլ նյութերի ներկրման անհնարինությունը։ Կաթի վերամշակմամբ զբաղվող կազմակերպությունները նախ ստիպված էին կրճատել արտադրությունը, իսկ այսօր արդեն ամբողջովին դադարեցնել իրենց գործունեությունը։ Այդ ամենը նաև զուգահեռաբար եւ ուղղակիորեն իր բացական անդրադարձն է թողել նաև վերամշակող տնտեսությունների վրա, որոնք զբաղվում են կաթի մշակմամբ։ Դանդաղորեն նկատվել էր արտադրական ծավալների նվազում շուրջ 6-8 անգամ, իսկ այս պայդրությամբ ամբողջությամբ դադարեցված են տվյալ կազմակերպությունների գործունեությունը։ Արդեն 8 ամիս Արցախի շրջափակումից հետո մայրաքաղաք Ստեփանակերտում գործող կատնամթերքի արտադրամասերի մոտ մարդաշատ հերթեր են։ Հարյուրավոր մարդիկ ամեն օր ժամերով հերթ են կանգնում քիչ քանակությամբ կատնամթերք ձեռք բերելու համար։ Նման հնարավորությունից փաստացի զրկված են առողջական խնդիրներ ունեցողները, հղիներն ու տարեցները, բոլոր նրանք, ովքեր հնարավորություն չունեն ժամերով հերթ կանգնել։ Նման իրավիճակներից խուսափելու համար կաթ վաճառվելու է քաղաքի տարբեր տեղամասերում։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ մթերման և արտադրության ծավալների շեշտակի նվազեցման արդյունքում արդեն անհնարին է դարձել արտադրության կազմակերպումը, որոշում եք կայացվել խիստ վերահսկողության ներքո կաթի մատակարարումը քաղաքի տարբեր տեղամասերում։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։